Իմ շատ սիրելի ժողովուրդ, սա մեր ֆրնդակն է։ Այն շատ օգտակար է, չափից ավելի։ Երբ այն արդեն դառնում է, գույնը փոխում է, դեղին գույնը գորշ, պետք է հավաքել, չորացնել կիզ արևի տակ, որպեսզի այն չբորբոսի, կամ ուղղակի ջեռոցում։ Օգտագործում ենք չորացած տեսքով մեկ թեյի գդալը, մեկ բաժակ եռացող ջրի մեջ և թողնում 20 րոպե։ 20 րոպեից հետո խմում ենք ամեն առավոտյան այդ 200 գրամը։ Այն օգնում է ամբողջ օրգանիզմին, եթե կա բորբոքում, ստամոքսաղիքային տրակտում, եթե կա խնդիրներ, և ամենակարևորը, եթե կա թոքային խնդիրներ ասթմատիկներին, ապա այն շատ լավ ազդեցություն է ունենում։ Այնպես որ իմ շատ սիրելի ժողովուրդ, օգտագործում ենք բորբոքումների ժամանակ և թոքային խնդիրների դեպքում։ Հրաշալի բույս և շատ օգտակար։ Եղեք առողջ։